Միջազգային հեղինակավոր Fitch Ratings-ը բարձրացրել է Հայաստանի վարկանիշի հեռանկարը, դարձնելով դրական վարչապետ։ Հայաստանի վարկանիշի հեռանկարի վերանայումը պայմանավորված է պարտքի կայունացմամբ և շարունակական կայուն տնտեսական աճով՝ Fitch Ratings։ Սուրեն Պապիկյանը մասնակցել է հատուկ նշանակության ուժերի կազմավորման երկրորդ տարեդարձին նվիրված հանդիսավոր միջոցառմանը։ Զբոսաշրջության կոմիտեն կմասնակցի Մադրիդում կայանալիք Ֆիտուր 2026 միջազգային ցուցահանդեսին։ Կանադան իր քաղաքացիներին կոչ է արել լքել Իրանը Հայաստանի և Թուրքիայի հետ ցամաքային սահմաններով։ Արաղչին և Գուտերեշը քննարկել են Իրանում վերջին զարգացումները։ Ես ինքս եմ ինձ համոզել Թրամփը Իրանի վրա հարձակվելուց հրաժարվելու մասին։ Ռուսաստանն ու Ուկրաինան ժամանակավոր հրադադար են հաստատել Զապորոժիեի ԱԷԿ-ի շրջանում։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալություն։ Կիևն ակտիվորեն աշխատում է Վաշինգտոնի հետ կարևոր փաստաթղթերի և համաձայնագրերի ուղղությամբ՝ Զելենսկի։